Սյունիքով միջանցք է տրվել, անունը դրել են Թրամփի ուղի կամ խաղաղության ճանապարհ։ Ինչ եք կարծում, մեր օգուտը որը կլինի այդ ճանապարհից։ Չեմ կարող պատասխանել ձեր հարցին։ Դժվարանում եմ, որովհետև մենք մեծ թվով հերոսներ ենք ունեցել, Մոնթեներ, Վազգեն Սարգսյան, եւ նրանց նպատակը այլ է եղել։ Մենք մեծ հույսեր էինք կապում Դերենիկ Դեմիրճյանի եւ Վազգեն Սարգսյանի հետ կապված, պիտի ծաղկեր Հայաստանը։ Իսկ այս հարցը ինձ շատ-շատ հուզում է եւ ես չեմ ուզում հարցին պատասխանել, որովհետեւ ես դրական ոչ մի բան չեմ տեսնում դեռևս։ Մինը ստեղ ուզում է ջնջի, հիմա երրորդ, չորրորդ հանրապետություն է ուզում ստեղծի։ Նույն կդառնա Աթաթուրքի նման չորրորդ հանրապետության հայր։ Բայց ինչ օգուտ ենք մենք քաղել բացի 5000 զոհից, բացի 10000 վիրավորից։ Սա ու իր անձի միջի չի, դա այդ ստիպողական է եղել, արտաքին ուժերի ստիպելով է եղել։ Ճանապարհի օգուտն ենք ալի, որ Ադրբեջանը մեզ հանգիստ չի տա։ Վնաս կլինի այսինքն։ Իհարկե։ Կարող է թուրքերը վնաս չտան, բայց Ադրբեջանը դադարող չեն։ Չի լինի։ Դրանց օգուտ չի լինի, ինչ օգուտ։ Ոնց որ մեր դարպասները բացենք թուրքերի առաջ, ասենք օգուտ պիտի ունենանք, ինչ օգուտ։ Որքան ինչ ունենք, չունենք, մեկին իրեք գնով սախ առնեն, տանեն ու մնանք ոչ մի բանով։ Թուրքիայի համար Հայաստանը առնելը քանի կոպեկ արժե։ Դե որքան մեկի կովին ասենք եւ կրկնակի գինը տան չի տալու, տալու է։ Ու հետո էլ ոչ կով առնելու, ոչ ոչխար, ոչ էլ ոչ մի բան։ Դրա օգուտն էլ կա, վնասն էլ կա։ Մեզ ոչ մի օգուտ էլ դրանից չկա, ճիշտն ասած, իմ կարծիքով չկա։ Ինչի՞։ Որովհետև եթե արդեն ոչ թե մեզ է օգուտ, արդեն շատ ադրբեջանցիներն են։ Դրա համար մեզ ոչ մի օգուտ էլ չկա։ Խաբկանք է։ Դա իրանց աթոռները, իրանց այն գոյությունը պաշտպանելու, իրանք իրանց կաշվից վախենում են։ Գիտեն, որ եթե իրանք աթոռ չունեցան, կորչելու են։ Լսի, էլ ինչքան կարելի է զիջել։ Սա ինչքան հնարավոր էր, զիջեց։ Ճիշտն ասած, այսքան սոցցանցերում որ կարդում եմ, բան եմ անում, սա իրարամերժ տվյալ տեղեկություններ ունեմ։ Ես չեմ կարողանում կողմնորոշվեմ։ Տվել են, չեն տվել, բայց շատ վատ կլինի, որ տված լինեն։ Խիստ կասկածել է իմ համար այդքան մեծ։ Ինչով վատ կլինի։ Այ Թուրքիայի հետ սահմանաբացում, Թուրքիայի հնարավորությունները մեծանում է, տրանսպորտի հարցը այնտեղ շատ, շատ տնտեսական առումով։ Ես դրանից գաղափար չունեմ, հաստատ չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Շատ իմանամ այդ ինչ են անում։ Ձեր կարծիքով ինչ են անում, որ այդ միջանցքը տվել են։ Պարզ չի, որ վատ բան են անում։ Դե քիչ-քիչ տալիս են, լատենան ոնց են տալիս, հասնեն հլը Հայաստան, էլի։ Վնաս կտա այն, որ Ադրբեջանը ազատ ելքումուտք կունենա դեպի Հայաստան։ Օգուտ ընդհանրապես չի տա, որովհետև դրանից մեծ վտանգ է սպառնում թե Հայաստան աշխարհին, թե ամբողջ աշխարհին, որովհետև Զանգեզուրի միջանցքը բացելով մեր թշնամուն դեպի Հայաստան է ուղղորդում, չգիտեմ, իմ կարծիքով։ Նիկոլն է թուրքի լսողը, Պուտինն էլ Իրանին տամա, ջղանանմա։